Ֆորտունայի ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվական արդեն գլխավոր թողարկմամբ բարի երեկո։ Եվ այսպես Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը այսօր ողջ օրվա ընթացքում հետևեց տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Այժմ ինչպես ստանում ենք տեղեկություններ, ինչպես ստանում են տեղեկություններ մոլորակի թղթակիցները, մարզի 90 համայնքներում փակվում են ընտրատեղամասերը կամ արդեն ամբողջությամբ փակվել են։ Ինչպիսին էր ընտրական օրը Լոռու մարզում, ովքեր անտեսեցին թիմ ընտրությունները 2017-ի, ովքեր ոչ եւ ինչ տեղի ունեցավ ողջ օրվա ընթացքում։ Ըստ մեր տեղեկությունների, մինչ այս ժամը լուրջ միջադեպեր չեն գրանցվել, այնպիսի միջադեպեր, որոնք կարող էին ազդեցություն ունենալ ընտրությունների ընդհանուր արդյունքների վրա։ Դիտենք ամփոփիչ ռեպորտաժ, որից հետո կշարունակենք։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ 2017 առաջին հերթին հարց է առաջանում ուր էին դիտորդական առաքելություն իրականացնող գերակտիվ կազմակերպությունները, որոնց օրինակ ազգային ժողովի ընտրություններում կարելի էր տեսնել ամենուր։ Այսօր լուրային չկային եւ ոչ մի դիտորդ չթակեց ոչ մի ընտրական տեղամասի դուրը, ողջ պատասխանատվությունը թողնելով զանգվածային լրատվամիջոցների եւ վստահված անձանց վրա։ Ուշագրավ է նաեւ հանգամանքը, որ թեկնածուների 70% հանրապետական կուսակցությունն էին ներկայացնում, մնացածը անկուսակցական էին։ Ստացվում է, որ այս ընտրությունները գոնե Լոռու մարզում մտահոգում էին բացառապես հանրապետականներին ու անկուսակցականներին։ Արդյունքում կարելի է ձևակերպել այսպես. Լոռիում ընտրությունները անցան քաղաքական բազմաթիվ ուժերի և դիտորդների անտարբերության ֆոնին։ Օրվա գլխավոր լուրն էր իր քաղաքացիական պարտքն է կատարել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ընտանիքի հետ։ Նա վաղ առավոտյան տեղեկացրեց, որ հետևում է ընտրությունների ընթացքին։ Մինչ օրվա ավարտը մարզպետը այդպես էլ վատ լուր չլսեց։ Ընտրությունները անցան խաղաղ ու առանց միջադեպերի։ Ոչ միայն իմ, նաև ժողովրդի սպասելիքները մեծ են, և ես ինքս մեծ հույսեր ու սպասելիքներ ունեմ հատկապես խոշորացվող համայնքների հետ, որովհետև շատ կարևոր մի վարչատարածքային ծրագիր է իրականացվում Հայաստանի Հանրապետությունում։ Ալավերդիում ընտրության գնաց ազգային ժողովի փոխնախագահը Էդուարդ Շարմազանովը իր քաղաքացիական պարտքը կատարելուց հետո խոսեց բացառապես Ալավերդու եւ իր ակնկալիքների մասին։ Մեր ժողովուրդ արժանի է, որպեսզի մենք բոլորս, թե երկրի օրենսդիր, թե գործադիր, թե տարածքային եւ թե տեղական ինքնակառավարման մարմինները աշխատենք ավելի արդյունավետ։ Ինչ վերաբերում է Ալավերդիում ընտրություններին, ապա պետք է նշել, որ Ալավերդին թերևս այն համայնքներից է, որտեղ թվում էր, թե ինտրիգ կա։ Գործող քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը թեկնածությունը չառաջադրեց, բայց գլխավոր ինտրիգը այդպես էլ մնաց միայն դա։ Առաջադրվեց Սասուն Խեչումյանը եւ դարձավ միակ թեկնածու։ Այսօր նրան Ալավերդիները կամ այո կամ ոչ են ասել։ Ընտրվելուց հետո Խեչումյանը հրաժեշտ կտա մարզպետարանի ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի պաշտոնին և կդառնա Ալավերդու վերջին 2.5 տարվա երրորդ քաղաքապետը։ Ես ընտրեցի առաջին հերթին հանուն մեր միավորման և երկրորդ հերթին մեր հանուն մեր ներդաշնակ զարգացման բոլոր համայնքների, բոլոր բնակավայրերի։ Հիմա Ստեփանավան կրկին ոչ մի արտառոց բան, միակ թեկնածուն գործող քաղաքապետ Միքայել Ղարայքեշիշյանն է։ Միայն ավական ու թեկնածուններն էին փոքրինչ շատ, բայց դա ընտրությունների ընթացքի վրա ոչ մի ազդեցություն չունեցավ, ոչ մի խնդիր ու ոչ մի միջադեպ։ Օրը խաղաղ էր քաղաքապետի գլխավորությամբ, բոլորը քվեարկում էին քաղաքի բարօրության համար։ Հանուն մեր քաղաքի ու մեր երկիր առաջ ընթացի ապագայի։ Հաշտ ու համերաշխ խնդրություններ տեղի ունեցան նաև Տաշիր քաղաքում, Էդգար Արշակյանն էլ մնացել էր առանց մրցակիցների։ Մրցակցության պակասը, սակայն, տաշիրցիների և հարակից համայնքների բնակիչների ակտիվության վրա ոչ մի բացասական ազդեցություն չունեցավ, եկան, ընտրեցին ու հեռացան։ Քրակեցի հանուն ապագայի տաշիրի, հանուն ավելի բարեկարգ տաշիրի և խոշորացվող տաշիրի։ Քաղաքային համայնքներից կրքերը թեժ էին միայն Աղթալա քաղաքում, որտեղ քաղաքապետի պաշտոնի համար այսօր պայքարել են գործող քաղաքապետ Հայկ Խաչիկյանը, նախկին քաղաքապետ Սուրեն Թամազյանը և Ճոճկան համայնքի գյուղապետ Արկադի Թամազյանը։ Անկախ մրցակցության ակտիվությունից այստեղ լուրջ միջադեպեր չեն գրանցվել, արդյունքները հայտնի կդառնան ավելի ուշ։
Ինչ վերաբերում է գյուղական համայնքներին, ապա պատկերը առանձնապես տարբեր չէ թեկնածուները կրկին սակավաթիվ էին, պայքարն էլ շրջանցել է գրեթե բոլոր համայնքները, այն համայնքներում, որտեղ պայքար այնուամենայնիվ կար, միջադեպերի մասին ահազանգեր չեն ստացվել, ինչ վերաբերում է ավական ու ընտրություններին, ապա այս իմաստով ևս ընտրական օրը անցել է խաղաղ։ Սպասումները մեծ են, ճիշտ ասած, եւ հաղթական սպասումները։ Ստանալով բնակիչների քվեն մարդկանց հույսերը արդարացնան։ Հանուն մեր միավորվող համայնքների եւ ժողովրդի բարեկեցության զարգացման համար։ Դե ինչ, մարզի 90 համայնքում այսօր տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, որոնք անշուշտ մեծ նշանակություն ունեն քաղաքական տեսանկյունից։ Ինչու էին սակայն այս իրադարձությունները վրիպել բազմաթիվ քաղաքական ու հասարակական ուժերի աչքից, դժվար է ասել։ Փաստն այն է, որ այսօր ձևավորվել է խոշորացված 10 համայնք, հետևաբար նաև ընտրվել է նույնքան համայնքապետ, որոնց հետ բնակիչները իսկապես մեծ հույսեր են կապում։ Հույս այտնենք, որ մրցակցության բացակայությունը ընտրված համայնքապետերին թևեր չի տա և նրանք կաշխատեն բարեխիղճ և հանուն հասարակության շահերի։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վաչե Մատինյանը ռոպեներ առաջ եղել է 24-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում, այնտեղ ամփոփել են ընտրական օրը խոսել խնդիրների մասին։ Ինչպիսին է օրը եղել 24-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում, ներկայացված է առաջարկվող ռեպորտաժում։ Խոշորացվող համայնքների ընտրություններն ավարտվել են Լոռոմարզի 24-րդ ընտրատարածքը ներառում է 34 ընտրատեղամաս, որոնք ուղիղ 20:00-ին փակվել են։ Այս տարածաշրջանում խոշորացվում է 14 համայնք, դառնալով 3-ը, ինչպես նաև անցկացում են համայնքի ղեկավարի հերթական ընտրություններ Մարգահովիտ համայնքում։ Հանձնաժողովի ներկայումս հայտնի է միայն 17:00-ի տվյալները, ընտրություններն այս ընտրատարածքում անց են կացվել առանց միջադեպերի։ Ժամը 20:00-ի դրությամբ բոլոր տեղամասերը փակված էին, ոչ մի խնդիրներ չկան, նորմալ ընտրություններ ընթացել են նորմալ հունով։ Մեզ պահին մենք ունենք միայն 17:00-ի տվյալները, 20:00-ի տվյալները դեռ հայտնի չեն։ Այս ընտրատարածքում խոշորացվում է 3 քաղաքային և 11 գյուղական համայնք, 2 քաղաքային և 1 գյուղական համայնքի կազմում։ Ընտրատարածքում համայնքի ղեկավար ընտրվելու համար պայքարում էր 8, իսկ որպես ավականու անդամ 59 թեկնածու։ Ալավերդի համայնքին միացել են 6 համայնք, Աքորին, Ծաղկաշակ, Կաճաճկուտը, Հաղպատը, Ջիլիզան։ Այդտեղ 19,412 ընտրողից մասնակցել է 6,877 ընտրող։ Աղթալային միացել է Ճոճկանը, Մեծայրումը, Նեղոցը, Շամլուղը, որտեղ 5,345 ընտրողից մասնակցել է 2,753 ընտրող, և Շնող համայնքին միացել է Թեղուտը և Քարկոփը, որտեղ 3,161 ընտրողից 1,765-ն են մասնակցել 17:00-ի տվյալներով։ 12 ժամ տևած ընտրությունների ընթացքին ծանոթացել է հանձնաժողովի նախագահը, ով տեղակալի հետ միասին այցելել է ընտրատեղամասեր։ Ուրեմն ոչ մի միջադեպ չի գրանցվել։ Մեր նախագահը պարոն Սաբեկյանը և նախագահի տեղակալը պարոն Վանյանը եղել են շրջայցերին կատարել Աղթալա և Ալավերդի համայնքների ընտրական տեղամասերում, ոչ մի միջադեպեր չեն եղել, հիմա նրանք ճանապարհին են, հետ են վերադառնում։ 24-րդ ընտրատարածքում ընտրություններին մասնակցելու իրավունք ունեցող 27,961 բնակչից 17:00-ի դրությամբ մասնակցել է 12,298 քաղաքացի։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ես տեղեկացնեմ, որ Ֆորտունա Լոռոմարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է հատուկ ռեժիմով։ Մենք այս ժամերից սկսած արդեն պատրաստում ենք ներկայացնել, թե ինչպիսի արդյունքներ են գրանցվել քաղաքային և գյուղական համայնքներում։ Մեր հաջորդ թողարկումը 1 ժամ անց է, այնպես որ շարունակեք հետևել լրատվությանը, նոր լուրերով կհանդիպենք ավելի ուշ։